Եթե շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում ահաբեկիչ է, քո մեծ տղու հետ հույսեր մի կապի, ինստիտուտ չընդունվեց, ոչ մի գործ չունի, դու ունես աղջիկ մի հուրի փերի, սոց ցանցերում ընկած է գերի, լույս աշխարհ եկավ երրորդն անսպասելի, կյանքի որակն ընկավ անտանելի, բարի գալուստ մեր ընտանիք։ Բարև Գառնիկ։ Բարև ձեզ։ Բարև։ Ո՞նց է գնում առևտուրը։ Նորմալ։ Անի ջան, գնա ինչ ուզում ես քո համար վերցրու։ Լավ։ Մեր դասարանի Անինա։ Խափել ասել եմ, ես մեր խանութն է, դու էլ իմ աշխատողն ես։ Գեժո՞ էլ ես արա։ Պապ, համաձայնվի, թե չէ մամային կասեմ, որ երեք զանգում էիր տատին, հայոյում էիր ու հետո անջատում էիր հեռախոսը։ Ես շանտաժ ես անում հորդ։ Կներես պապ ջան, ես ստիպված եմ գնում ես տական քայլին։ Լավ։ Լևոն, ես շորը դուրս եկավ։ Հիանալի ընտրություն։ Դե ես փաթաթի Գառնի կապեր։ Երեխեքը ո՞նց են, տուն, տեղ։ Հեսա ես վերցնենք, գնանք մի տեղ պաղպաղակ ուտենք։ Վեկան։ Մի վարկեն։ Գառնիկ, ինձ 2000 դրամ փող տուր, հետո վերջնա աշվարկի ժամանակ կգրես, որ ես եմ վերցրել։ Հիվանդացակ։ Այ, ես է չհասկացա։ Դու իմիկվա վիրուստները մի թերագնատի ռուզան։ Թե իմացակ, որ ես որ պետք է գնանք մամայիստուն հիվանդացակ։ Լավ էլի ռուզան, դու գիտես ես իշքան եմ հարգում էդ թարախ կնգան։ Մարի, դու ոնց հիվանդացար։ Պապայից եմ վարակվել, մամ։ Ես ինձ չեմ հավատում, դուք ինձ խափում եք։ Բայց ինչի՞ պիտի խափենք։ Որովհետև եթե դու իսկականից հիվանդ լինեիր, հաստատ կգայիր, որ մորս վարակեիր։ Դե պապ, ինչի վարակեցիր, ուզում էի գնայ տատիս տուն։ Մարի ջան, ոչինչ, դու արի, ես քեզ ընդեղ կբուժեմ։ Չէ մամ, չեմ ուզում, իմ սիրելի տատիկին վարակեմ։ Ոչինչ, ոչինչ, դու արի թող ինքը վարակվի։ Այդքան շատ ես ուզում վարակես, էլի չես մեզ տանում, եսի վեկար տարքսի մորը դեմքին։ Բայց մաման մեզ սպասում է, կտխրի, որ մենակ գնա։ Դու գնա իրան ասա, մենակ է մեկ է, որովհետև Գառնիկը հիվանդացել ու մեռել է, տես ոնց կուրախանա։ Լևոն ջան, արի գնանք տատիկի տուն։ Հա, բայց չէի պայմանավորվել, որ պապայի մարի հետ պետք է գնաս։ Ասում են հիվանդացել ենք, չենք կարա գանք։
Հիվանդացել են? Հա։ Հպշի։ Լավ էլի պապ, ինձ էլ վարակեցիք։ Մամ ջան, ավելի լավ է ես այս տակությունով դուրս չգամ։ Պահո, այս երբ հիվանդացաք։ Հենց նոր։ Ձևեր են թափում, որ հետս չգալ մորս տուն։ Ամո ձեզ, ոնց կարելի է խաբել տատիկի տուն չգնալ։ Մամ ջան, մի նեղվի, ես հետդ կգամ, ես հիվանդ չեմ։ Ազատ ջան, ես էլ շատ կուզենայի, որ դու իմ հետ գաս, բայց տատդ ասել այդ հիվանդին հետդ չբերես։ Գառնիկ, վերջին անգամ եմ հարցնում, գալիս եք։ Պարզա։ Ձեզ, այսքան շուտ առողջացաք։ Հա, վայելում եք։ Ինչը։ Այս լրությունը, վայել եք արա, քանի ռուզանը տանը չի։ Պապ, այդ խեղճ կնիկը քեզ ինչ հա արել։ Այս ես քո նման անիմաստ հարցեր էր տալիս։ Չբռնեմ դրան զամոքը, փոխեմ, չկարանա հետ գա։ Ես ինչ ատելության մտնորդում եմ ես մեծանում։ Ազատ, ինչ ես անում ատեղ, մի հատ չայ սարքի խմեմ։ Մարի ջան, ես էլ աշխարհի ամենավատ հագնվողն եմ, բայց քո նման չեմ լացում։ Ես հասկացա։ Դու ինձ չես սիրում։ Ապրես։ Ազատ ես չայից ի՞նչ համա գալիս։ Նոր ձու է խաշում, ասցի անիմաստ այդ երման ջուրը չթափեմ, չայ սարքեցի։ Բարև, թագուհի։ Բարև, բոմժ։ Ես ի՞նչ ձև ես խոսում ապագա երեխեքիդ հոր հետ։ Մի լոճվի, վիլեն։ Ես ի՞նչ ձեթի հոտ ես գցել ստեղ։ Կարտոշկա եմ ժարի տանում, սոված էի։ Վիլեն, ինչքան ես պատրաստում ստեղ ապրես։ Մինչև այդ սիրուն գլուխդ մտնի, որ դու իմն ես։ Հեսա կարող ես սիրուն կաբլուկս գլուխդ մցնեմ։ Մի ջղայնացի, բարի իրար հետ հաց ուտենք։ Վիլեն, հեսա կզանգեմ քաղաքապետարան, կգան քեզ որպես ապորինի շինություն կքանդեն։ Ջան, չեմ հիշում վերջին անգամ երբ էի միայնակ ստեղ նստել։ Այո,
Պապ, արի մի բանով զբաղվենք։ Ես արդեն զբաղվում եմ, ուշացար։ Պապ, դու իմ հետ համարյա ժամանակ չես անցկացնում։ Ոչ թե, լիքը բաներ ենք իրար հետ արել։ Ինչ։ Դու որ ծնվեցիր, ես եմ քեզ հիվանդանոցից բերել։ Սաղ ճամփեն իրար հետ խոսալով եկանք։ Հետո չես հիշում 8 տարի անց գնացիք իրար հետ մարոժնի ուտելու։ Հիմա իրար հետ նստած ենք։ Քիչ է։ Հա, քիչ է։ Արի իրար հետ զրուցենք։ Լավ, արի։ Ոնց է դասերդ։ Ամենաշատը որ առարկան ես սիրում։ Աշխարհագրությունը։ Երկրորդ դասարանում աշխարհագրություն եք աստո։ Պապ, ես 6-րդ դասարանն եմ։ Արա, հա, ճիշտ է, դու 10 տարեկան ես, իսկ 2-րդ դասարան։ Պապ, ես 12 տարեկան եմ։ 12? Ես ինչ արակ թռան տարիները։ Ես ագոստոսին դարում ես 13, չէ՞ տղես։ Սեպտեմբերին, պապ։ Արա, ասում եմ ագոստոսին, ես ինչ մորասկոտ եմ դարել։ Սեպտեմբերի 23-ին։ Լավ, պապ, արի իսկանով մեր զրույցը ավարտենք, քանի մեր հարաբերությունները ավելի չեն վատացել։ Happy birthday to you, happy birthday to you, happy birthday dear Garnik, happy birthday to you. Նախ ես կեզ ինչ դիր Գառնիկ, երկրորդ էլ այսօր իմ happy birthday to you-ն չի։ Գառնիկ, ինչ ես խոսում, այսօր քո ծննդյան օրն է։ Լավ էլի, Ալիկ։ Գառնիկ, ես ոնց կարող էի իմ ամենամոտ ընկերոջ ծնունդը մոռանայի։ Ալը սպասի։ Հա էլի, ծնունդս այսօր, ոնց էի մոռացել։ Տեսնում ես, իսկ դու չէիր հավատում, բայց Ռուզան ու՞ն է։ Գնացել է մորտուն, երևի ինքն է մոռացել։ Վայ, զանգենք թող գա։ Չէ որ գա, հազիվ մի անգամ նորմալ նվեր արել ծնունդիս։ Գառնիկ, այսօր լավ քեֆ ենք անելու, չէ։ Չէ։ Ինչի, հավաքվենք, պարենք, ուրախանանք։ Ալիկ, ես զզվում եմ ուրախ մարդկանցից։ Ինձնից էլ ես զզվում, երբ ես ուրախ եմ լինում։ Չէ, Ալիկ ջան, ես քեզից միշտ եմ զզվում։ Նոր մի հատ այնենց սիրուն աղջիկ եմ տեսել, ինձ թվում է հենց այդ աղջիկն է իր գեղեցկությամբ փրկելու աշխարհը։ Ես ինչ ես տխուր դիակի դեմքով կանգնել, հոմար չի մեռել։ Չէ, ծնվել է։ Ով։ Ես, ծնունդս է այսօր։ Եվ պիցզա շնորհավոր։ Քանի տարեկան դարար։ Եթե հաշվենք, քանի անգամ եմ ծնունդս նշել, 3 տարեկան եմ։ Արի այս տարել նշենք, դառնաս 4։ Էմիլ, ծնունդ նշելու համար ես ոչ էներգիա ունեմ, ոչ հավես, ոչ ուժ, ոչ փող, ոչ երանդ, ոչ տրամադրություն, ոչ ժամանակ, ոչ… Լավ, Էրիկա! Ես զանգում եմ Ռուզանին, ասեմ սեղանգծի, որ ծնունդդ նշենք։ Ռուզանը տանը չի, գնացել է մորտուն։ Բարի նշենք ծնունդը։ Բարև ձեզ։ Բարև փախստական։ Այսօր Ալիկ ձեզից իմացա, որ ձեր ծնունդն է։ Շնորհավոր, պապա ջան։ Ուղղակի մոտս նվեր չկա, ինչ եք ուզում ձեզ նվիրեմ։ Ամենալավ նվեր են կներ, որ քո կողմից զարտացին պապական հողերը հետ տայր ինձ։ Լավն է։
Հեն, այսօր քեֆ ենք անում։ Չէ։ Լուրջ, ես էլ ուզում եի այսօր ձեր հետ պարեի։ Ոնց որ կասեր մեր ժամանակների մեծն Մարին, Վիլեն, մի լոճվի։ Ես արդեն տանն եմ, կարակ ինձ կործանեք։ Happy birthday to you, happy birthday to you, happy birthday dear papa, happy birthday to you. Ես է տալիքի սպանելու եմ, ում ասես պատմլա, որ ես որ ծնոնդը սա։ Բոգ ջան, շնորհավոր։ Մերսի, մերսի։ Բոգ ջան, ես ու Լևոնը քո համար նվեր ենք պատրաստել։ Չեմ ուզում նվեր, որովհետև հետո էլ ձեր ծնունդին դուք եք նվեր ուզելու։ Պապ ջան, նեց նվերա, որ չես կարա հրաժարվես։ Ասա, Մարի։ Պապ ջան, քանի որ դու սիրում ես հանգստություն, ու զզվում ես, որ մենք միշտ աղմուկ ենք անում, մենք որոշել ենք քեզ նվիրել մեկ օր առանց մեզ։ Ես հիմա գնում եմ ընկերուհիներիցս մեկի տանը մնամ։ Ես էլ գնում եմ մեր դասարանի Արթուրենց տանը մնամ։ Մնա հանգստացի, պապ ջան։ Ինչ անում ենք, քո համար ենք անում, հայր ջան։ Մերսի, մերսի։ Բարով մարշես, ցավը տանեմ։ Պապ ջան, դու քո համար հանգիստ նստի ու ոչ մի բան մի արա, այսօր քո օրն է։ Մարի, երի քա խոսաս, այս մարդու նվերից ա գնում։ Գնա մի քիչ պարկե, հանգիստ ծնունդս վայելեմ։ Սաուբա։ Ազատ դու ես։ Ազատը չի։ Բա ի՞նչ կենթանի ա։ Ծնունդը շնորհավոր ձյաց։ Մի արա։ Պապ ջան, քո համար թանկ նվեր ունեմ։ Լուրջ։ Ի՞նչ նվեր։ Քո երջանկությունը ուրիշի դժբախտության վրա մի կառույցի։ Ես ա թանկ նվերդ։ Պապ ջան, ամենը թանկ նվերդ լավ խորհուրդն ա։ Ես ի՞նչ ա վիճակդ։ Գործ եմ գնում, տարբեր ուրախ առիթներին մարդկանց ուրախացնում եմ։ Ուզում ես մնամ քեզ էլ ուրախացնեմ։ Ավելովը գնա ինձ ուրախացրա։ Գիտես չէ, պա, փող աշխատելու համար ուզում եմ տխուր առիթներին էլ գնամ։ Այս շորերով տխուր կանգնեմ։ Լավ, ես գնացի գործի։ Բարև։ Ես ձեր հոսանքի նոր տեսուչն եմ։ Անցած ամսը վարձը չեք մուծել։ Հա, կմուծեմ։ Չէ, եթե հիմա չմուծեք, անջատում եմ լույսը։ Լավ էլի, գոնե այսօր չէ։ Այսօր ծնունդս ա։ Լուրջ, այսօր ձեր ծնունդն ա։ Հա։ Շնորհավոր։ Իսկ մենք ուզում ենք։
ասած եմ, հենց իրանք են նշում։ Այնստե։ Դու ի՞նչ եկար։ Հետ գնա։ Գնա բարի, տեսա գալիս եմ։ Հենց հիմա սաղին հավաքում ես ու գնում ես տեղից։ Ինչի համար այ լոքշի տիրակալ։ Ես ես բաների հավեսը չունեմ։ Գառնիկ, հերիքա տխուր կյանքով ապրես։ Մի քիչ ուրախացի, ծրվի։ Ինչ ես կյանքին տենց նայում։ Բայց ինչ է ինքի վրա տենց նայում։ Է, Գառնիկ, ծնունդը տարին մի անգամ է լինում։ Արի իրար հետ սաղս ակուրատնի, ուրախանանք ու գնանք։ Լավ, երկու ժամ մնացեք ու գնացեք։ Եմի, քանի որ ես կյանքում ուրախարիտների չեմ եղել, մի հատ հարց տամ էլի։ Ասա։ Հիմա ես ինչ պետք է անեմ։ Ո՞նց ինչ պետք է անես։ Խմի ու բարի։ Ես է Սարոշկես փոխում եմ գամ։ Հետով ա։ Վիգեն դու ես։ Վիլին ա պապա ճան։ Շատ վատ եմ։ Վիլգեմ ջան, եթե կամաց մի քիչ։ Գառնի, Գառի։ Ազատ, Ազատ վեր կաց։ Եմիլ, Եմիլ վեր կաց։ Ասա։ Ես ինչ ա տեսքդ։ Եմիլ, ստես ուժեղ ցավում ա։ Երևի տատու արած տեղն ա։ Ինչ տատու։ Դերեք խմած էիր, ասեցիր, ես պտի կնգաս անունը տատու անեմ, ես էլ մարդ կանչեցի արեց։ Չի երևում գոնը սիրուն ա։ Հա, բայց Ռուզանի անունը մի քիչ սխալ ա գրել։ Լավ էլի։ Ռուզաննան մի նայով ա գրե։ Չէ, գրել ա Հասմիկ։ Պապ, ես ինչ գուլյատ եք արել երեկ։ Այս
բեղերիդ ինչ ա եղել, պապ։ Մարդի սուրը, մարդի սուրը։ Սաղի է։ Բալիկ ջա։ Ազատ, մի բանով ծածկը վյամութա։ Մարի, ես քեզ սիրում եմ։ Դե ասում է, էլի, ծնուն դանել չեմ սիրում։ Ah, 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 ah